կխնդրեմ անդրադառնաք Ռազմիկ Մկրտչյանի կալանավորմանը, քանի որ դուք նաև Շենգավիթի տարածքային կառույցից եք եւ ըստ տարածվող տեղեկատվությունների Ռազմիկ Մկրտչյանը վատ էր խոսում տարածքային կառույցի անդամների, ինչպես նաև ՔՊԱ-ական պատգամավորների հետ եւ ընդհանրապես դուք որևէ տեղեկատվություն ունեք այն տարածվող լուրերի վերաբերյալ, որ Մկրտչյանը ծեծի է ենթարկել Շենգավիթի տարածքային կառույցի ղեկավարին։ Տիգրան Մակարյան, կարծում եմ, չէ՞։ Այո, Տիգրան Մակարյան։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, ես Շենգավիթ տարածքային խորհրդի անդամ եմ, որի խորհրդի անդամ էր նաև Ռազմիկ Մկրտչյանը։ Ուղղակի խորհրդի անդամ է նաև Ռազմիկ Մկրտչյանը։ Կթողնեք պատասխանեմ։ Եթե ձեզ հետաքրքրում է, պատասխանեմ, չէ՞, չէ։ Ահա։ Ուրեմն, այո, միջադեպ եղել է եւ որի արդյունքում կրկին միջադեպ է եղել խորհրդի նախագահի հետ, Տիգրան Մակարյանի հետ, եւ իհարկե որի արդյունքում, որի հետևանքները արդեն դուք գիտեք, կալանավորումը, ձերբակալությունը եւ պաշտոնական հաղորդագրումը դրա հաղորդագրությունը դրա վերաբերյալ, դրանից ավել ոչինչ չեմ կարող ասել, քանի որ քրեական վարույթ է, այսինքն նախաձեռնվել եւ դրանից ավել ոչինչ չեմ կարող ասել այս պահին։ Ես պատճառը ի՞նչն է եղել։ Անձնական ինչ-որ հարաբերությունների լարվածություն կար, թե աշխատանքային։ Չէ, աշխատանքային։ Անձնական լարվածություն չէ, աշխատանքային։ Քանդելու հետո։ Չեմ կարող ասել, բայց բավականին շատ, ոչ, բավականին շատ մարդիկ են եղել, ում ես չեմ ճանաչում։ Ինչքան, մեկ տասնյակի անցնող, քիչ։ Դե մոտավորապես մեկ տասնյակի կլիներ։ Ես դատապարտում եմ բռնությունը։ Ես կողմնակից եմ երկխոսության, ցանկացած բռնություն, ով ուզում է այդ բռնությունը կատարի, ես դատապարտում եմ։ Իսկ Տիգրան Տեր-Մարգարյանի բռնությունն էլ եք դատապարտում, եւ ինչու նա կալանավորված չէ, եթե այդպես է։ Այդ հարցը ինձ պիտի չտաք, որտեւ այդ հարցով ես չեմ զբաղվում։ Ես գիտեմ, որ Տիգրան Տեր-Մարգարյանը աշխատանքից հեռացվել է, հեռացել է, այո։ Եվ կա ինչ-որ գործ եւս հարուցված, որքան ես գիտեմ։ Մի քիչ ստեղ տարբերությունը այն է, որ Ձեր դիմացին նստեցին նրան, չէ՞։ Ոչ, դրան նախորդող բոլորս տեսանք ինչպիսի թաղապետարանում, ինչպիսի շոու էր մականացրել տվյալ անձնավորությունը, ոչ չի արդարացնում։ Ինչու նստած չի, ինչու կալանավորված Այդ հարցերը տվեք համապատասխան մարմիններին։ Ես Երևան քաղաքի ավագանու անդամ եմ, ես բռնող, բաց թողող կամ քաղաքական գնահատական կարող եք տալ։ Քաղաքական գնահատականը սեն է, որ ես դեմ եմ բռնությանը ցանկացած դրսևորումների։ Հարաբերություններ է եղել։ Ուզում ենք հասկանանք ՔՊ-ում աշխատանքային հարաբերություններն ավարտվում են բռունցքներով։ Ոչ։ Մի դեպքը դա չի նշանակում, որ ամբողջ ՔՊ-ում Քաղաքապետարան եւս տվյալ թաղապետը Դե ժողովուրդ ջան, հիմա հարուցված է գործ, թող իրավապահ մարմինները քննեն եւ եզրակացություն տալ։ Այսպիսի հանգուցալուծում կունենար, քրեական գործ կհարուցվեր։ Իհարկե կհարուցվեր, որովհետեւ մենք ով Տիգրան Տեր-Մարգարյանի գործով բան չէ, ինքը չկալանավորվեց, բայց հապշտապ Ռազմիկ Մկրտչյանը 2 ամսով կալանավորվեց։ Ես չգիտեմ։ Նորից եմ ասում, դիմեք իրավապահ մարմիններին, ես Երևան քաղաքի ավագանու անդամ եմ եւ իմ գործառույթների մեջ չի մտնում այդ մանրամասների մեջ խորանալ։ Իրավապահներ դուք ավելի անկաշկանդ եք ու հիմա ձեզ տեսնում ենք, նրանց այդքան էլ չենք տեսնում, որ դիմենք։ Օրինակ քննչական կոմիտեի նախագահին, որ Դե դա արդեն ձեր խնդիրն է։ Խոճուճ պատասխաններ են տալիս, չենք հասկանում։ Դրա համար ձեզ ենք դիմում, որ դուք ասեք։ Դե նես չի, որ ես գնամ հարցնեմ, ինձ խոճուճ պատասխաններ չեն տա։ Տիկին Վարդանյան, դուք կիսում եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը եւ այն բոլոր գրառումների բովանդակությունները, որոնք վերաբերում են հայ առաքելական եկեղեցուն եւ եկեղեցու սպասավորներին։ Այն բառամթերքը, որը կիրառում է Նիկոլ Փաշինյանը, թիրախավորումը, որը իրականացվում է իշխանության կողմից դեպի եկեղեցին։ Ես կիսում եմ այն ամենը, այն բոլոր տեսակետները, որ Հայաստանի Հանրապետության վարչապետն է ասում, բայց այստեղ մի մտքի հետ ու շատ կարևոր մտքի հետ ես համաձայն չեմ, որ վարչապետը չի թիրախավորում հայ առաքելական եկեղեցին, այլ թիրախավորում է իր խոսքով կոնկրետ հարցադրում է անում եկեղեցին զավթած սրբապիղծ վերնախավին, ովքեր որ հստակ պատասխան է հնչում, արդյոք կաթողիկոսը, այսինքն Կտրիչ Ներսիսյանը ունի կին եւ երեխա, թե ոչ։ Ու գիտեք, որ դրա պատասխանը չի տրվել։ Այն պահից, երբ որ եկեղեցին մտել է քաղաքական դաշտ, այն պահից, երբ որ եկեղեցին քաղաքական հայտարարություններ է անում, պիտակավորում է երկրի ղեկավարին, այն մարդկանց, այն ամբողջ թիմին, այն ժողովրդին, ով որ ընտրել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, այն պահից, երբ որ եկեղեցականները ցույցեր են կազմակերպում եւ բազմաթիվ այլ ակցիաներ են փողոցում իրականացնում, իհարկե նրանց պետք է քաղաքական գնահատական տալ նրանց կատարած այդ իմ համար հակապետական, հակահայկական գործունեությանը, բայց եկեղեցուն ոչ ոք չի պիտակավորում, այլ ընդհակառակը 18 թվականին զավթած պետությունը վերադարձվել է ժողովրդին, հիմա ժամանակն է, որ զավթված եկեղեցին չուլանա։ Մի րոպե, դուք գնացել եք եկեղեցիները։ Չէ, դուք, այո, դուք տեսել եք, դուք գնացել եք եկեղեցիները, բազմաթիվ նկարներ կան, բազմաթիվ նկարներ կան, որ ամպագորգոր հայտարարություն ես չեմ անում, կան շատ եկեղեցիների տեսարաններ նկարված, որտեղ օրինակ Աննա եկեղեցին, Սուրբ Աննա եկեղեցին Չուլանացված է, ինչպես է։ Չուլանացված չի։ Շատ այլ եկեղեցիներ կան, դուք տեսել եք նկարները եկեղեցիների, համացանցում տեղադրված են նկարները։ Հարց էլի, այսինքն դիտարկում։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը երբ որ նոր էր տեղափոխվել, Եկեղեցին չի չուլանացված, այլ եկեղեցու մոտ կան տարածքներ, հենց եկեղեցու մեջ էլ, եկեղեցու դուրսն էլ, որ չուլանի ա Դուք որպես վերածված։ հավատավոր զավակ գնացեք մաքրեք։ Եկեղեցիները չուլանացված են, այդպես է ասած։ Ես որպես Կազմակերպեք, հավատավոր, մենք էլ ձեզ միանանք, ես գնանք որպես մաքրենք բոլորս։ հավատավոր Մենք ենք Ես չենք որպես պայման։ հավատավոր քրիստոնյա եւ որպես հայրենասեր անձնավորություն այնքան բան եմ արել եւ այնքան բան եմ անում, Իսկ դուք որ էս մեկն էլ կանեմ։ Տիկին Վարդանյան, դուք Էս մեկն էլ կանեմ։ որպես պարկեշտ կին նորմալ եք։ Երբ որ ես կգնամ, ես վստահեցնում եմ, որ հայտարարություն կտարածեմ եւ կարող եք գալ տեսնել։ Ես ոչ մի որ եկեղեցին էլ որ պատահի, իմ համար նշանակություն չունի, նշանակություն չունի որ եկեղեցին, ես ընդհանրապես խնդիր չեմ տեսնում իմ երկիրը, իմ քաղաքը մաքրելու մեջ։ Տիկին Վարդանյան, հələ եկեղեցի մի կողմ։ Դուք որպես պարկեշտ կին, ձեզ Ինչ լավ է է նշանակում որպես պարկեշտ կին։ Հատուկ ընդգծում եմ, էլի, որտեղ մի քիչ հարցը հարց չի, ես լավ չի, լավ արձանագրում է, Հա։ համա մեկի մասին, համա մեկը վախ չի ունենում, էլի, այդպես արձանագրման արժանանա իմ կողմից։ Հիմա Լավ։ դուք որպես լրիվ լավ իմաստով եմ ասում, դրական, որպես պարկեշտ կին, հայ քրիստոնյա, մայր, երևի չգիտեմ, խոսքով, Մայր եւ տատիկ։ Մայր եւ տատիկ առավել եւս։ Ոնց եք, ինչ եք, հա, ինչ եք զգում, երբ որ կարդում եք Նիկոլ Փաշինյանի այդ գրառումները։ Կներեք, պիտի ուղիղ ցիտեմ, որ ասում է Սրբազան գնա քեռուդ կնգան դոմփիր։ Օրինակ դուք այդ բառը որ կարդում եք, ինչ եք զգում։ Ես օրինակ Ես ամաչում ես եմ ասել, բայց օրինակ արդեն ես լեգիտիմ օրինակ այդ բառին, երբ որ տարիներ շարունակ հեռուստատեսությունով բազմաթիվ սերիալներում, Կարգին բազմաթիվ հաղորդման մեջ Փաշինյանի նախկին թիմակից Մայք Մարությանն է օգտագործել կարգին Մի րոպե, սերիալը։ կարևոր չի ով է Բա, օգտագործում։ Երբ որ հեռուստատեսությամբ նման արտահայտություններ հնչում էին, դուք ինչպես էիք դրան Հեռուստատեսությամբ հայհոյանք վերաբերվում։ էլ է հնչում, պետք է երկրի Ես շատ ղեկավարը հայհոյի։ երկրի ղեկավարը ուղիղ գնահատական է տվել, այն ես դա հայհոյանք չեմ համարում։ Ուղիղ Այսինքն գնահատական է որ տվել, հայհոյանք չի, բա ինչ է։ ուղիղ գնահատական է տվել այն ամենին, ինչ որ նրանք անում են։ Ես դրանից ավել Տիկին ոչինչ չեմ Վարդանյան, կարող ձեր ասել։ թիմակիցները, այդ թվում երկրի ամենաբարձր պաշտոնյայի շուրթերից լեգիտիմացվում է հայհոյանքը, մտնում է մեր տուն, մեր տները, մեր առօրյա, մեր կենցաղ, մամուլ։ Տեսնում եք, հիմա ինքդ Երբ պարզում եք։ վարչապետի տիկին Աննա Հակոբյանը կրթվել է նորաձև շարժում է իրականացնում։ Հա։ Այդ ոնց Որը եք ոչ կրթում, քաղաքական են։ որ հայհոյանքին սովորեցնում եք Ուրեմն մեր տեսեք, փողերի հաշվին։ կան իրավիճակներ, որ պիտի այն բառապաշարով խոսաս, որ քեզ լսես, որ քեզ լսեն, Կներեք։ որ դու դառնաս լսելի։ Կներեք, Նիկոլ Փաշինյանը հազարավոր հետևորդներ ունի, եւ ինքը ինչ էլ որ մի հատ թափը որ փռշտա էլ Facebook-ում, բոլորը տեսնում են, լայքում են ավտոմատ առանց հասկանալ շատ դեպքերում, սրտիկ են դնում, չգիտեմ, դուք դրել եք օրինակ այդ հայհոյանքներին սրտիկ թե ոչ։ Ոչ միայն դրել եմ, նաև կիսվել եմ իմեջում։ Այսինքն Որտեղ ես համաձայն եմ այդ կարծիքի հետ։ Ձեզ ոչ թե Նիկոլ Այսինքն այդ մի րոպե, բառապաշարի հետ մի րոպե, այդ բառապաշարի հետ մի համաձայն եք, րոպե, որ երկրի ձեզ ոչ ղեկավարը թե այդպես ձեզ ոչ արտահայտվի։ թե պետք է հետաքրքրի Նիկոլ Փաշինյանի այդ արտահայտությունը, այլ օրինակ ինչի չեք գնում եւ հարց տալիս, իսկ ինչի չեք հարց տալիս, թե ինչի համար է նա դա այդ արտահայտությունը արել, ինչի ձեզ չի հետաքրքրում եկեղեցին զավթած անձնավորություն, այդ հարցը տվել եք, ի վերջո ինքը թող պատասխան տա, ինքը թող պատասխան տա, եկեղեցի զավթած անձնավորությունն է, թող պատասխան տա, արդյոք նրանք սրբապղծությամբ զբաղվում են, թե չէ։ Իսկ երբ որ Փաշինյանը վեհափառեց սելֆի էր անում, ասում է ես եւ վեհափառ հայրապետը, այդ ժամանակ չգիտեր, որ սրբապիղծ է, այս ժամանակ գուցե գիտեր, գուցե չգիտեր, ես չեմ, որ պետք է Նիկոլ Փաշինյանի ասածներին ինչ որ Այսինքն էլ նախկինների թալանի թեզը չի աշխատում, հիմա անցանք եկեղեցուն։ Անցանք եկեղեցուն, որովհետեւ եկեղեցին եւս պետք է մաքրվի։ Ձեր իշխանությունը չպետք է մաքրվի, ձեր շարքերը մաքրվելու կարիք չունեն։ Օրինակ ձեր թիմակիցների մեջ մարդիկ կան, անունները ինձ ուղղակի թույլ չեմ տա ասել։ Մարդիկ կան, որոնք որ իրենց ամուսնական ուխտն են խախտում, մնացած ուխտն են խախտում, բոլոր հնարավոր դրսևորումներով խախտում են։ Բնության ուխտն են խախտում, բնությունից տված բանը, կին տղամարդ, տղամարդ, կին, ամուսինն է։ Ես նման գնահատական չեմ տալու ու չեմ կարծում, որ դա համեմատելու ինչ որ բան է, այն ինչ որ սովորական անձնավորությունն է անում, ինչ որ անում է կաթողիկոսը, ով որ դրժում է այն երդումները, որ նա տվել է Աստծո առաջ։ Ուրեմն ես չգիտեմ, դուք հիմա անլուրջ հարցեր եք տալիս, ինձ խնդրում եմ որտեղից է իմացել, որ ես չգիտեմ։ Ուրեմն ունի համապատասխան հենց մարմինների կողմից տված գուցե եւ նաեւ ունի ապացույցներ, բայց մի րոպե, մի րոպե, մի րոպե, ես ոչ մեկի չեմ բացահայտել եւ այն որ կաթողիկոսը ունի երեխա, երեխաներ եւ ինչպիսի կյանք է, սրբապիղծ կյանք է վարում, դրա մասին բոլորը գիտեն։ Դրա մասին բոլորն են խոսում։ Շատ իշխանավորների մասին էլ են այդպես ասում, նախկին իշխանավորներին մի համեմատեք եկեղեցու այն մարդկանց հետ։ Ինչ է, ժողովրդին այստեղ հարցը այն է, որ ձեր իշխանության օրոք շատ բարձր պաշտոն է զբաղեցրել մի անձնավորություն, որի մասին եւս խոսում են, որ նա սրբազանի զավակ է։ Այսինքն ուխտը խախտած մարդու անձնավորության զավակ է։ Հիմա որտեղ է արդարությունը։ Ասենք զավակն է պաշտոնը, զավակն է պաշտոնը զբաղեցրել, ես չգիտեմ ճիշտն ասած ում զավակն է կամ ում մասին է խոսքը, կամ դուք ինչ ապացույցներ ունեք, ամեն դեպքում ես որքան գիտեմ, նաև Կտրիչ Ներսիսյանի աղջիկն է ինչ որ տեղ աշխատում, բայց հիմա նրանց զավակների մասին չի խոսքը, այլ նրանց կատարած սրբապղծության մասին է։ Ես ուղիղ ասեմ, երբ որ Նիկոլ Փաշինյանը Արգիշտի Քյարամյանին նշանակում էր քննչական կոմիտեի իրավապահ շատ կարևոր կառույցի նախագահ, ինքը այդ ժամանակ չէր ճշտել, օրինակ ինքը ում զավակն է, որովհետև հարցրել ենք, ուղիղ չի պատասխանել։ Ինքը չգիտեր, որ ինքը Էլբեկ Քյարամյանի զավակն է, որը Նիկոլ Փաշինյանին ուղղեք այդ հարցը, ինձ մի ուղղեք, որովհետև նշանակումը ես չեմ արել եւ դա իմ պարտականությունների մեջ չի մտնում, այդքան որպես թիմակից դա ձեզ հետաքրքիր է, օրինակ ձեր նախկին նշանակած քննչական կոմիտեի ղեկավարը։ Ես իմ թիմի ղեկավարի նշանակումները չեմ քննարկում։ Հենց այդպես։ Ոչ, Տեր Աստված չի, որովհետև դա իր պարտականությունն է, իր աշխատանքն է, ինքը լավագույնս գիտի ում որ պաշտոնի նշանակի։ Իմ համար այո։ Բա ոնց եղավ, որ 5 հատ ԱԱՑ տնօրեն փոխեց, հերթով ասավ դե սխալվել էի։ Այդ ինչի՞ց է որոշվում։ Դա աշխատանքային պրոցես է։ Աշխատանքային պրոցես է, մարդը աշխատում է, մարդը չի։ Ով է կալանավորում։ Փաշինյանի հրանգով չէ՞ կալանավորված։ Ով է կալանավորվում։ Սամվել, մի րոպե, Սամվել Կարապետյանը ինչ հայտարարություն արել։ Սամվել Կարապետյանը, որքան ես գիտեմ, ինքը Ռուսաստանի քաղաքացի է եւ Սամվել Կարապետյանը եկել է, բոլորը շատ լավ գիտենք, որ ուժերի կողմից է ուղարկված, շատ լավ գիտեք, բաց ինչի պիտի վախենա։ Բայց Սամվել Կարապետյանը ով է, որ ՔՊ-ն էլ վախենա, շատ կներեք, Սամվել Կարապետյանը այդ հսկա կարողության տեր մարդն է։ Հետո ինչ անենք, հետո ինչ անենք, հետո ինչ անենք, ոչ մեկ բարերար լինի, շատ գործարած լինի, պետությունից առավել ոչ ոք չկա, պետության հետ շանտաժի լեզվով ոչ ոք չի կարող խոսել։ Պետության, դե ես չգիտեմ, ուրեմն ինչ որ բան արել է, ինչ որ մի բան արել է, ուրեմն որ դրա համար նրան ձերբակալել են։ Մի բան էլ հարցեմ, մի ճշտամ ձեր խոսքից։ Դուք ասացիք մենք գիտենք, որ ուժերի կողմից է ուղարկված։ Ա, որ ուժերի, եւ երկրորդ Սամվել Կարապետյանը փոքր երեխա է, այսինքն որ երկրից որ եկել է, այդ կողմից է, որ երկրի քաղաքացի է, որ երկրից էլ ուղարկված է։ Դուք շատ լավ գիտեք, որ Մատվիենկո երկրից, որին Ալեն Սիմոնյանը այստեղ ջերմ դիմավորեց, հա? Ալեն Սիմոնյանը դիմավորեց, դա իր գործնական հարաբերություններն է, բա ոնց պիտի դիմավորել, շատ նորմալ դիմավորել է։ Թե ինչ է ասել, ես չգիտեմ։ Ռուսաստանից, այդ եմ ասում, Ռուսաստանն է ակնարկում։ Տիկին Վարդանյան, անդրադառնալով Վերջի հարցը, խնդրում եմ։ Քաղաքային խնդիրներին, օրակարգային թիվ 1 թեմա շարունակում է մնալ Երևանի քաղաքապետարանի առջև տեղի ունեցած գծանշումները, փոփոխությունները երթևեկության վերաբերյալ, որոնք առանձնացվել են ավտոբուսի համար, մեջտեղի գոտին, եւ ավտոբուս օրինակ կանգ առ կատարելու համար պետք է վերադասավորվի, գա աջ գոտի, որը հավելյալ խցանում է առաջացնում։ Սա է Երևանի քաղաքապետարանի տրանսպորտային բարեփոխումը։ Տրանսպորտային բարեփոխումների մեջ է նաև մտնում հենց երթևեկության փոփոխությունները։ Գիտեք, որ հենց քաղաքի կառուցվածքը, ճարտարապետությունը հարմարավետ չէ, այսինքն նախատեսված չեն մեր փողոցները այդքան մեքենաների, ավտոբուսների համար, եւ լավագույնս տարբերակներն է մշակվում, մտածվում, գուցե եւ շատ եւս ընթացքում գծեր փոխվեն եւ այլն, որ ամենահարմար տարբերակը ընտրվի։ Այս պահին կարող եմ միայն այդքանը ասել։